100 անուն պաստար 1900-ից 5500 դրամով իդեալ համակարգի խանութ ծրագրերում հաջորդը հրավիրենք ամբիոնի մոտ Արգամ Այվազյանին պատմաբան ակադեմիկոս գրական փաստագրության միջազգային ակադեմիայի անդամ նա մեզ կներկայացնի հայկական մշակութային ժառանգության ոչնչացումը Նախիջևանում եւ այլ վայրերում խնդրեմ Շնորհակալություն։ Ես պիտի անդրադառնամ փաստականների խնդիրներին, որովհետև այստեղ ելույթները բավականին շատ են դնելու։ Միան պիտի փաստեմ հետևյալը։ Ցավոք սրտի Հայաստանի Հանրապետությունում, որ գոյություն ուներ փաստականների այդպես ասած կոմիտե, տարիներ առաջ նախորդ իշխանությունների կողմից լուծարվեց։ Քանզի Չես հասկանում ինչի համար, որովհետև ահռելի փաստականական խմբեր ունենք Ադրբեջանից մասնավորապես տեղափոխվածները։ Հիմա ինչ պետք է անել։ Հիմա ինձ թվում է պետք է վերականգնել պետական վարչական մարմին և իր գիտահետազոտական բաժնով կարողանալ ինչ որ ուսումնասիրվել է, ինչ որ չի ուսումնասիրվել, դրանք իմի բերել կարողանալ այդ ուղղությամբ առաջ գնալ։ Քանզի Ադրբեջանը այլ աշխարհի ոչ մի միջազգային կազմակերպություն, դատարաններ եւ այլ տեղ չի թողել, բոլոր բնագավառներում աշխատում է։ Հիմա ես պետք է խոսեմ Նախիջևանի տարածքում մասնավորապես, Ադրբեջանի տարածքում բռնագաղթի ենթարկված հայությունից հետո Ադրբեջանը պետականորեն սկսեց 97-98 թվականներից իր տարածքում եղած հայկական ժառանգությունը վերացնելու պետական ծրագրին եւ խնդրում եմ ցուցադրել նյութերը եւ պետք է ասեմ որ այդ տարիների ընթացքում Նախիջևանի տարածքում 27000-ի չափ մեծ ու փոքր բոլոր հայկական հուշարձանները հողին հավասարվեցին հրենիսովին խնդրում եմ ցուցադրել նյութերը եւ ցավոք սրտի պետք է ասել որ ձեսնում եմ Նախիջևան տարածքի հուշարձանների պատկերող գծանկար քարտեզը, որտեղ մի փոքր հատվածն է, ինչպես տեսնում եք, շարունի հատվածում գրեթե հուշարձանները չեն մնացել։ Սա հարկույն Ագոնիս քաղաքի Սուրբ Թոմայի վանական համալիրն է, հետո կտեսնենք դրա տերը ինչ է մնացել։ Վաղ շրջանի, ահա որ այդ տաճարը ցավոք սրտի չափերը մեծ է ցուցադրում, եւ լուսանկարները մի քիչ այլակերպված են երևում։ Հիմա կտեսնենք, թե Սրատովում Ադրբեջանը 2000-ական թվականներին ինչ է կառուցել։ Խնդրեմ, ադրբեջանական մզկիթ, որը գործող մզկիթ է։ Հաջորդը։ Սա ապրակունիսի նշանավոր Սուրբ Պարապետ վանական համալիրն է։ Ես այս ինչպես ասացի բոլոր հայկական հուշարձանները այսպես գետնահեսից վերացրել են։ Այն նրա տեղը տարածքը ավանդույթ հետո ռոշան որ գրեթե բոլոր հուշարձանների 99%-ով տեղերը այդպիսի հարթ տարածքներ են մնացել, դրա տեղը ևս կառուցել են ադրբեջանական այն մզկիթ համալիրը։ Հեռուն երևացողը նշանավոր վիշապասար կամ աժդանականն է։ Այդ նույն մզկիթը, որը գնում է դեպի Երինջակ բերդ, առիթ կունենանք այդ բերդը ևս տեսնելու։ Հասա Շորոթի Սուրբ Հակոբ եկեղեցին Հովնաթայանների տոհմի բնակավայրն է, որը ևս ավերվեց, ահա տեղը տեսնում եք, թե հիմա դրանից հետո ինչ են կառուցել ես տեղյակ չեմ, բայց այ արդեն ավերումից հետո 1-2 կադր է, որը ցուցադրում է դրա տեղը։ Սա քիչ առաջ տեսանք Ջուայի գերեզմանատան վերաբերվող հատվածը, սա իմ կատարած լուսանկարն է 1971-2 թվականներին։ Այդ կադրերը վերաբերում է Ջուայի գերեզմանատանը, ժամանակին ունեցել է 10000-ի չափ հասնող խաչքարեր, որոնք երկաթգծի անցկացան համար դեպի Բաքու գնացող ճանապարհին, մոտավորապես 4.5-5000-ի չափ խաչքարերը կոտրատել և լցրել էին ճանապարհին։ Ահա տեսնում ենք
2005 թվականի ադրբեջանական վանդալիզմի ենթարկված այդ խաչքարերը գերեզմանատունը, որը կոտրատելով բեռնատարներով լցրել են Արաքսը եւ տեղը արդեն տեսնում ենք այսպիսի զինվորական հրաձգարան են կառուցել։ 4,500 խաչքարեր միան ավերեցին մեր աչքի առջև, Հայաստանի Հանրապետության եւ ողջ հայության աչքի առջև։ Նախիջևան քաղաքում հայկական գերեզմանատան տեղում կառուցել էին հայկական մեծ պատերազմին վերաբերող հուշակոթող, բայց սա ավերել են, վերջում կառուցել են նախորդ տեսանք դրոշի համալիր, ադրբեջանական դրոշի։ Սա Փարակայի եկեղեցին է, աջ մասում տեսնում եք կարմիրի մեջ վերցածած գերեզմանատունը եւ եկեղեցին, հա գերեզմանատան տեղում կառուցված շինությունները վերևի հատվածում, իսկ ներքի հատվածում եկեղեցին է, գյուղի կենտրոնական հատվածում կարմիրի մեջ վերցված։ Սա էլ Ազնամբերդ գյուղի շարժան աղբյուրն է, պատերազմին նվիրված, որը դարձյալ ավիրել են, հիմա հաջորդ կադրը մենք կտեսնենք, ահա դա հաջորդ կադրը այդ աղբյուր հուշարձանին վերաբերող։ Սա նշանավոր երնջակ բերդն է, ուրեմն քրիստոնական հուշարձանները ավերելուց հետո աշխարհի հուշարձանները, բերդեր, կամուրջներ եւ այլը վերագրում են իրենց։ Հիմա այդ կադրը լավ մտապահեք, տեսեք թե ինչպես են աղավաղում վերականգնում որպես տուրիստական հանգրվանի։ Լրիվ աղավաղելով, ահա տեսեք թե ինչ են կառուցել այդ կենտրոնում դաշտային վերջին տարիներին, նաև մսկիթ են կառուցել։ Սա նշանավոր Նախիջևան քաղաքի գերեզմանատանը եղած նոյին վերաբերող դամբարան եկեղեցին է, որտեղ ցարական ժամանակ նաև այդպիսի բանկ կար։ Ահա տեսեք թե ինչ են կառուցել դրա տեղը, լրիվ մուսուլմանական, ադրբեջանական ոչով հուշարձան թանգարան։ Ահա կամուրջ, Շահկետի կամուրջն է, 16-րդ դարը, հիմա տեսեք թե ինչպես են վերականգնել եւ վերագրում են ադրբեջանական մշակույթին, իր նախկին տեսքին չեն համապատասխանում։ Պետք է ասեմ, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներում 2020 թվականին հասարակական մի կազմակերպություն երկու համալսարաններից 4-5 հոգի ուսումնասիրեցին Նախիջևան տարածքի հուշարձանները քարտեզագրական եւ սպուտնիկային լուսանկարների հիման վրա, իմ ներկայացրած լուսանկարներով, եւ արդեն անցյալ տարի 22-ի սեպտեմբերին հրապարակել են 400 էջից ավելի զեկույց, որտեղ նշված է հուշարձանը նախկին կանգուն վիճակով եւ դրանից հետո սպուտնիկային լուսանկարը, որտեղ արդեն ոչինչ չկա։ Եվ այսպես շարունակ, պետք է ասել, որ ցավոք սերտին մեր Աշմյան Հանրապետության ղեկավարությունը դարձյալ այս վերինաստիճանի բարձր մակարդակով կատարված աշխատանքը դարձյալ ուսումնասիրության առարկա չի դարձնում։ Սա այս գիրքը, պետք է ասել, ադրբեջանական վանդալիզմից հետո, թույլ եմ տալիս ինձ ասելու, հայկական վանդալիզմին է վերաբերվում։ Ուրեմն Ադրբեջանի տարածքում 2006 թվականին արդեն հայկական բոլոր մշակութային արժեքները ոչնչացնելուց հետո Ադրբեջանը հրապարակել է նաև Նախիջևանի հուշարձանների վերաբերյալ ծավալուն հանրագիտարան երկու լեզվով, ադրբեջաներեն եւ անգլերեն, եւ ոչ մի բառ էլ չեմ ասում որևէ հուշարձան, որ նշված լինի։ Բոլոր հնագիտական հուշարձանները, ժառապատկերից սկսած եւ հանավայրերը, բոլորը վերագրել է ադրբեջանական մշակույթին։ Պետք է ասել, որ Հայաստանի կողմից քար լարություն է այսպիսի հրատարակությունների համար։ Ես գուցե տեղյակ չեմ, բայց միջավայրը ոչ մի արձագանք չգիտեմ, որպեսզի Հայաստանի ակադեմիան կամ պատկան մարմինները դիվանագիտական լեզվով անդրադարձած լինեն։ Այդ գիրքը վերջին, որ դուք տեսաք, Նախիջևան գիրք հուշարձանացը երեք լեզվով է, հայերեն, ռուսերեն եւ անգլերեն լեզվով, 90 թվականին հրատարակել է անհայտ հրատարակչությունը, սակայն ծախսերը չկարողացավ
վճարումները կատարել տպարանին, մնաց այդպես պատրաստի 400 էջից ավելի 7-րդ կազմով և գունավոր տպագրությամբ աշխատանքը գունավոր տպարանում։ Եվ 2007 թվականին պարզվեց, որ այդ 26,000 օրինակը այդ գրքի ոչնչացրել են։ Ասացեք, խնդրեմ, սա ինչով է տարբերվում ադրբեջանական վանդալիզմից։ Մենք միշտ ասել ենք, մենք գրապաշտ ժողովուրդ ենք, և իրոք այդպես է։ Սակայն վերջին տարիների ընթացքում այսպիսի վանդալիզմի դեպքի տեսնում ենք, արդեն կասկածի տակ ենք առնում մեր մշակութասեր լինելը։ Վերջացնում ենք հիմա։ Ահա այդպես է, այնպես որ մենք պետք է պետականորեն կարողանանք ըստ հնարավորինս կառուցել մեր աշխատանքները ադրբեջանական պետական կառուցանը դեմ առնելու համար։ Շնորհակալություն ուշադրության համար։